Անտառային ոլորտի համալրիր բարեփոխումների վերաբերյալ։ Բազմիցս անդրադարձել ենք անտառային ոլորտում առկա խնդիրներին և համալիր բարեփոխումների անհրաժեշտության հարցին։ Անտառային ոլորտի բարեփոխումների մշակված հայեցակարգը բավարար լուծումներ չի նախատեսում անտառների պահպանության, ապօրինի ծառահատումների դեմ պայքարի, ինչպես նաև առկա պատասխանատու կառույցների կառավարման և գործունեության արդյունավետության բարձրացման խնդիրներին։ Ավելին, փաստաթղթում բացակայում են անհրաժեշտ օրենսդրական փոփոխություններին ուղղված առաջարկություններ։ Հաշվի առնելով վերանշյալը հանձնարարում եմ. Գյուղատնտեսության, բնապահպանության, տարածքային կառավարման և զարգացման նախարարներին մեկ ամսյա ժամկետում համատեղ մշակել և կառավարության աշխատակազմ ներկայացնել անտառային ոլորտի բարեփոխումների հայեցակարգի լրամշակած նախագիծ, ամրագրելով վերոնշյալ խնդիրներին ուղված հստակ գործնական և օրենսդրական լուծումներ, անդրադառնալով նաև անտառ կառավարման և պահպանության գործառույթների հստակ տարանջատման, ինչպես նաև ոլորտի միասնական կազմակերպչական դաշտի ստեղծման հարցերին, միաժամանակ նախատեսել դրանց կատարման սերմ ժամկետներ։ Մենք ունենք անտառի տնտեսությամբ զբաղվող մի քանի կառույցներ, որտեղ գործառույթները հստակ տարանջատված չի։ Տրամաբանությունը այս հանձնարարականի հետևյալն է. մենք ուզում ենք կառավարի մի կառույց, վերահսկի մեկ այլ կառույց, որպեսզի առաջանա համապատասխան աշխատանքային շահերի բախում, որտեղ որ արդյունավետության նպաստող պայմաններ կստեղծվեն։